Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Շնորհակալ եմ հարգելի փոխուսնակ, հարգելի գործընկերներ։ Այստեղ ես ուզում եմ 3 բանի մասին խոսել, որպեսզի մեզ բոլորիս առանց բաժանման դիմադիր կամ դիմադիր թևերի ազատեմ մի հատ շատ անշնորհակալ աշխատանքից, այն է անձի Facebook-յան edge monitoring-ի ենթարկելու անշնորհակալ գործերը, օրինակ։ Խոսվում է քաղաքական զսպվածության մասին, բայց հարգելիներս, քաղաքական զսպվածությունը ոչ թե քաղաքականապես ամուր լինելն է, քաղաքական հայացքներ ունենալն է, քաղաքական զսպվածությունը ընդամենը իր աշխատանքում քաղաքական շահերից ելնելով որոշումներ չկայացնելն է։ Քաղաքական զսպվածությունը խտրականություն չդնելն է աշխատանքի ընթացքում, թե չէ յուրաքանչյուր ոք, ուզի թե չուզի, եթե ինքը ապրում է քաղաքակիրթ երկրում, ինքը ունի քաղաքական հայացքներ, եթե ինքը ունի ընտրելու իրավունք, հետևաբար ունի նաև քաղաքական դիրքորոշում, ինքը կգնա ընտրության, չի գնա ընտրության։ Հիմա այդ դեպքում, եթե մենք քաղաքական զսպվածությունը խառնում ենք քաղաքական տեսակետներ եւ հայացքներ ունենալու հետ, մենք պիտի նման պաշտոնի մարդկանց զրկենք ընտրելու իրավունքից։ Դա էլ է քաղաքական շահերից ելնելով գործողություն, որով մյուս բանը, ուրեմն մենք չպետք է առաջադրենք ընդհանրապես տեխնատուների, որովհետեւ վերջ-վերջո ինչ որ ուժը առաջադրում է մարդկանց տեխնատությունը։ Պարզ չէ, որ դա նաև իր քաղաքական հայացքների մասին է խոսում։ Հետևաբար, եկեք առաջին հերթին չփոթենք քաղաքական զսպվածությունը, քաղաքական հայացքներ չունենալու մասին, եւ քանի դեռ մարդը չի զբաղեցնում այդպես պաշտոններ, որ եթե պահանջ չկա քաղաքական զսպվածության, եւ շատ լավա, որ մարդ ունի քաղաքական հայացքներ, այլ խնդիր, որ դուք որպես արդեն քաղաքական մարմիններ ձեր հետևություններ անելու համար կարող եք, իհարկե, ուսումնասիրել, հետևություն անել քաղաքական հայացքներից, դրանից ելնելով կատարել ձեր ընտրությունը, բայց դրա մասին բարձրաձայնել, դա դարձնել հիմնական պատճառ, դրա մասին հարցադրումներն անելը առնվազն կոռեկտ չէ։ Երկրորդ խնդիրը, որ մենք էլի շատ ենք տենց սխալմամբ ֆիքսում, այդ բարեկամ լինել չնելու խնդիրն է, խառնելով այդ վաղուց գործող, որի դեմ այդքան երկար տարի մենք ենք պայքարել ԽՑԲ-ի հետ, դրանք նույն բաները չեն, որովհետև մարդը չպետք է թիրախավորվի բարեկամ լինելու համար եւ դրական եւ բացասական իմաստով։ Հիմա եթե օրինակ մենք չհամաձայնվենք իր տեխնատությունը ընդունել, որովհետև ինքը ինչ-որ մեկի բարեկամն է, կլներ էլի բարեկամ ԽՑԲ, կլներ։ Եթե մենք շարժվենք այդ սկզբունքներով, հա, որ կարևոր է ինք բարեկամ լինելը, ձեզանից շատ շատերի բարեկամները մինչև հիմա, բավական մոտ բարեկամները մինչև հիմա աշխատում են պետական համակարգում, պիտի չաշխատեին այդ համակարգում։ Այսինքն ԽՑԲ համակարգը այդ ոչ թե բարեկամ լինել կամ չլինել, որտեղ ցանկացած դեպքում խտրականություն է, թե դրական, թե բացասական, այլ այդ այնա, երբ որ պաշտոնի է նշանակվում բացառապես միմիայն նրա համար, որ ինքը ինչ-որ մեկի բարեկամն է կամ ազատվում է պաշտոնից միմիայն նրա համար, որ ինչ-որ մեկի բարեկամը չի։ Բայց կարծում եմ այս դեպքը դրա մասին չի, որովհետև տեխնատուն ունի բավական հարուստ անցյալ կոնկրետ ոլորտում։ Երրորդ խնդիրը, որ մենք ամեն անգամ առաջացնում ենք տեխնատուի համար, լինելով տեխնատու, արդեն է տեխնատուն քաղաքական զսպվածության պահանջ ունի, իսկ մենք սկսում ենք քաղաքական հարցադրումներ անել։ Այդ գիտեք ինձ ինչ հիշացնում, որ կապված ձեռքերով մեկին դանակներով հարցակվենք վրա, այդ մարդը զսպվածությունն է, այդ մարդը չի կարողանալու արձագանքի, եւ հետեւաբար այդ հարցադրումները ոչ այլ ինչ են, քան սա դրանք։ Ես էլ եմ ասում, դա կապ չունի, որ մեկ, որ մեկ սա, որ կողմից է, ինչ է, այդ կոռեկտությունը, այդ բանը պետք է պահել, էլի, որ եթե մարդու ձեռքերը կապված են այդ առումով, պետք չի նմանատիպ հարցեր տալ, չի կարողանալու այդ մարդը պաշտպանվել, չի կարողանալու մեզ արձագանքել։ Ամբողջ խնդիրը սրանում է, իսկ մենք հիմա, եւ երրորդ ամենակարևոր բանը, ուրեմն ներքին լսարանի համար արտահայտած ճշմարտությունները, խոսքը շատ հաճախ արտաքին լսարանի համար չեն։ Մենք էլ ենք խառնում, մենք մոռանում ենք մեր կարևորությունը ու այս ամբյոնի կարևորությունը։ Երբ որ տեխնատուն Facebook-յան էջում ներքին լսարանի համար ստատուս է գրում, այդ ստատուսը մենք համարում ենք շատ վտանգավոր, որը կհանգեցնի
տնտեսվարողների արդեն իսկ վատ տրամադրվածությանը, իր վատ տրամադրվածությանը եւ այլն, այդ ներքին լսարանի համարը, դա այդ պրոբլեմը չի առաջացնելու, բայց մենք դա այս ամյունից արդեն դարձնում ենք համաշխարային լսարանի համար։ Այսինքն մենք մի քիչ ավելի շատ պետք է կարևորենք այս ամբյոնն ու հատկապես մեր խոսքը, որովհետև մեր խոսքը դա ներքին լսարանին չի միշտ ուղված։ Այնուամենայնիվ ասում եմ, կարող է պատահի մեզ հետևում են։ Նենց որ խնդրում եմ, եկեք գոնե սենց այս կարծում եմ պետական առաջարկներ են, կարծում եմ երկուստեք ձեռնտու առաջարկներ են, այս երեք կետը, որ ասացի, փորձենք հետևել այս կետերին, որովհետև իրականում մենք վնասում ենք և հետագայում այն համակարգը, որտեղ պիտի թեկնածուն աշխատի, և վնասում ենք նաև թեկնածուի հեղինակությանը։ Շնորհակալ եմ։